Ես արդեն ծապարություններ էի լսում Դալիչից, սակայն հիշեցնեմ մի շատ հետաքրքիր պատմություն, երբ որ խոսում են ակտիվ քաղաքացիների մասին, գոյություններ սենց մի պետություն, սովետական միություն եւ 37 թվականին ակտիվ քաղաքացիները ակտիվություն ցույց տալով 4 միլիոն հոգի մարդ դատեցին։ Դա մեկ, երկրորդը, կար նաեւ մի պերսոնաժ, Պավլիկ Մորոզով։ Հիշացնեմ, որ իա պապային հանձնել էր եւ ինքն էլ էր դարձել հերոս։ Ես չեմ ակնարկում, ոչ բան չեմ փորձում սրանով ասել, ես պարզապես ասում եմ, որ ակտիվ քաղաքացին նա չէ, ով ոստիկանություն է միշտ գնում, միշտ, այլ նա է, ով չի խախտում օրենքը, ով այն բարոյական ներքին հենքը ունի, որ ինքը իրեն թույլ չի տալ, եկեք դրա վրա աշխատենք։ Երկրորդը, եկեք իրար հետ սենց շիտակ նայենք իրար դեմքերին և ասենք, ինչ է, փաստացի ես տենում եմ, սենց հասկանում եք աշխարհակ հայացքի տարբերությունը, ես գիտեմ ինչ եք դուք մտա, այո, ու դա սխալ է, սա սխալ օրենք է, չի կարելի մարդկանց մեջ սերմանել դա, եկեք պայմաններ ստեղծենք, սոցիալական, չգիտեմ, ռոլիկների ձևով, տարատեսակ, ինչը է, ինչ գնացեք քաղմաս, վազելով, հանգած, եթե տեսակ հարևանը քեֆ անում ժամը 8-ին, զանգեք, գան հավաքեն, օրինակ, չէ՞։ Իմ ասածը, ժողովուրդ, մի վարկյան, ժողովուրդ, իմ ասածը նայա, որ եթե դուք բերում եք կարգավորում, դուք տալիս եք ինստրումենտ, չէ, քաղաքացու ձեռքը, եւ բոլորին եք տալի ինստրումենտ, եւ հաշվի առնելով այդ ամենը հարց եմ տալիս, ճանապարհները Հայաստանում բավարարում են, որ մարդանաս խախտում քշի, ոչ, լույսը բավարարում է, ոչ, կա մարդկանց մեջ ատելություն, այո, ու այս պարագայում մենք տալիս ենք իրանց ձեռի ինստրումենտ։ Եվս մեկ անգամ կրկնեմ, եկեք ոստիկանությանն էլ ասեն գնացեք տուն, էլ ոստիկանությունը մնում ի՞նչ անի, եկեք մենք սենց ակտիվ քաղաքացիներով բան անենք, սենց կնայենք ամեն ինչ, եկեք ոստիկանությունը ծրում ենք, պան Խաչատրյան, զանգեք ձերոնց ասեք ծրում ենք ոստիկանությունը, մենք ենք այսօր բանից սա անելու, Ժորջան ի՞նչ եք անում, այո, այս օրենքը վատ է, այս օրենքը հում է, այս օրենքը չի աշխատի այն նպատակին, որը այստեղից հայտարարվում է, միանշանակ, մենք դեմ ենք,